Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Բաբուխանյանն ընդդեմ Սորոսի դատավարությունը շարունակվում է։ ՍԴ-ն չէր համապատասխանում Նոր Հայաստանի առջև դրված տեսլականին։ Նոր գրող Մամվել Գրիգորյանի ընտանիքի դեմ։ Rain Oil ընկերության աշխատակցի ինքնասպանության հետքերով։ Մեկնարկում է լրագրող Գայանե Զարքարյանի հեղինակային ազատ խոսք հաղորդաշարը։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Այսօր 17:00-ին Շենգավիթի դատարանում շարունակվել է ՍԻՄ նախագահ Հայկ Բաբուխանյանի ընդդեմ Սորոսի հիմնադրամի հայաստանյան ղեկավար Լարիսա Մինասյանի դատավարությունը։ Հիշեցնենք, որ անցյալ տարվա իր ասուլիսներից մեկում Լարիսա Մինասյանը, փորձելով կասեցնել Հայկ Բաբուխանյանի քաղաքական գործունեությունը և հատկապես Սորոսի հիմնադրամի և սորոսականների հակահայկական դրսևորումների բացահայտումը, փորձեց սուտ և զրպարճական հայտարարություններ հնչեցնել Հայկ Բաբուխանյանի հասցեին։ Մինասյանի դեմ ՍԻՄ նախագահը հայցադիմում տվեց դատարան, նշելով, թե Լարիսան զրպարտել և վիրավորել է իր արժանապատվությունը։ Դատական գործընթացում բացահայտվեցին էլ ավելի զարմանահրաշ բաներ։ Այսպես սորոսականները դատարան ներկայացրեցին իբր Հայկ Բաբուխանյանի ձեռքով գրված դրամաշնորհի հաշվետվություն, որը պարզվեց ոչ այլ ինչ է, քան կեղծիք։ ՍԻՄ նախագահը պահանջեց այդ հաշվետվությունը ուղարկել ձեռագրաբանական փորձաքնության և այստեղ սկսվեց ամենահետաքրքիրը։ Սորոսի հիմնադրամի փաստաբանը հանկարծ հայտարարեց, որ չի պնդում, որ ներկայացվածը գրված է Հայկ Բաբուխանյանի կողմից և կտրուկ դեմ արտահայտվեց փորձաքնության անցկացնելուն։ Նրան սկսեց կրկնօրինակել նաև դատավորը, որը սկսեց համոզել Հայկ Բաբուխանյանին, որ Լարիսա Մինասյանի կողմից բերված թուղթը, որը որպես ապացույց կցվել էր գործին, ոչ մի էական նշանակություն չունի և չարժի այն ուղարկել փորձաքնության։ Այստեղ արդեն Հայկ Բաբուխանյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանը բացարձակ հայտարարեց հենց դատավորին ու այսօր քննվել է դատավորի բացակի հարցը։ ՌԴ սահմանադրական փոփոխությունների ներքաղաքական վերջին իրադարձությունների մասին իրավունքը զրուցել է ԱՊՀ երկրների ինստիտուտի հայաստանյան մասնաճյուղի տնօրեն քաղաքագետ Ալեքսանդր Մարկարովի հետ։ Հարցին, թե ինչ կարող են ասել Հայաստանում մի գիշերվա մեջ հապճեպ սահմանադրական փոփոխությունների մասին, Մարկարովը պատասխանեց. Եթե ցանկանում ենք փոփոխությունների կոնտեքստը գնահատել, ապա պետք է գնանք դեպի 2 տարի առաջվա իրադարձություններ։ Սահմանադրական դատարանը նոր խորհրդարանական ուժի համար հանդես է գալիս որպես կարևոր խնդրահարույց օղակ, հետագա օրենսդիր և քաղաքական գործընթացների տրամաբանության մեջ, որը դիտարկվում է որպես գերակա ուղղություն։ Այնինչ տեղի ունեցավ սահմանադրական դատարանի շուրջ, այն ըստ էության շարունակությունն էր 2018-ի։ Հեղափոխական տրամաբանությամբ ՍԴ-ն չէր համապատասխանում Նոր Հայաստանի առջև դրված տեսլականներին։ Ավելի մանրամասն կարդացեք իրավունք.com կայքում։ Մամուլում պտտվող լուրերի համաձայն օրերս Մամվել Գրիգորյանի և Նազիկ Ամիրյանի դուստրը այծեմնիկը ամուսնացել է։ Էջմիածինը այդ լուրից փոթորկվել է, քանի որ ԵԿՄ նախկին նախագահի դուստրը ոչ թե ավանդական կարգով է ամուսնացել, այլ փախել է և հիմա բնակվում է ամուսնու հետ։ Էջմիածին քաղաքի մեր աղբյուրների համաձայն այդ ամենը ուղղակիորեն չի համապատասխանում իրականությանը, և թե ինչու է նոր գրող սկսվել արդեն գեներալի ընտանիքի դեմ, մեր աղբյուրի փոխանցման ևս քաղաքական պատճառ ունի։ Մեր աղբյուրի խոսքով Մամվել Գրիգորյանի դուստրը այծեմնիկը բավականին օրինապաշտ անձնավորություն է։ Հունիսի 26-ին ուշագրավ դեպք էր տեղի ունեցել Արաբկիր վարչական շրջանում։ 40-ամյա տղամարդը բարձրահարկ շենքից իրեն ցածր նետել և ինքնասպան եղել։ Վերջինս աշխատել է Ran Oil ընկերությունում, որը պատկանում է գործարար Ռոբերտ Գալուստյանին։ Ըստ տարածված լուրերի, որը չի հերքել նաև գործարարը, ինքնասպան եղած տղամարդը մեծ գումար է պարտք եղել վերնշված ընկերությանը, բայց դեպքից 1 օր առաջ վերադարձրել է։ Ըստ լուրերի, գործարարին մոտ կանգնած մարդիկ նրան նսեմացրել են և տղամարդը ինքնասպան է եղել։ Դեպքը մեկնաբանում է Ran Oil ընկերության սեփականատեր գործարար Ռոբերտ Գալուստյանը։ Այո, Մամվելը մեր ընկերության աշխատակիցն էր, ով ամսական 700-ից
Ներդրումներից 1 միլիոն դրամ փող էր աշխատում, մենեջեր էր, ունեցել է 1 միլիոն դրամ պարտք, 1 միլիոն դրամի համար ինչու պետք է նման բան աներ, այն դեպքում, երբ դա վերադարձրել է և շնորակալություն հայտնել։ Այդպես շաբաթը 2 անգամ բերել է գումարները փակել գնացել, ուղղակի այս անգամ կնոջ հետ է եկել, որովհետև փողը կնոջ մոտ է եղել, կնոջ պայուսակից են հանել տվել։ Սիրով տեղեկացնում ենք մեր ընթերցողներին, որ հուլիսի 3-ից իրավունք TV-ի եթերում մեկնարկելու է լրագրող Գայանե Զարքարյանի հեղինակային ազատ խոսք հաղորդաշարը։ Հաղորդման հեղինակ և վարող Գայանե Զարքարյանը բարձրաձայնելու է հարցեր, որոնք դեռ չեն բարձրաձայնվել, հարցեր, որոնք դեռ չեն ստացել իրենց պատասխանները։ Տարբեր ոլորտի և մասնագիտության մարդկանց, քաղաքական, հասարակական, մշակութային հայտնի գործիչների հետ պարզելու է նրանց աշխարհայացքը հավերժական թեմաների և հարցադրումների վերաբերյալ։